Հաջողություն ձեզ։ Ուզում եք նա բան, պարոն Վարդևանյան, իրավական տեսանկյունից այս հայտարարությունը լսեք դատարանում, ուղղակի կարճ մի բան ասեմ, դուք հենց ձեր համեմատականը երբ բերում էիք այդ ձևակերպման, խնդրում եմ հաջորդ անգամ հարցը ձևակերպելուց օգտագործել բոլոր այն եզրույթները, որոնք օգտագործվել են հունիսի 7-ից մինչև հունիսի 16-ը ընկած ժամանակահատվածում վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից, նաև խնդրում եմ մի հատ համեմատական վարժություն եկեք կատարենք, եթե պարոն Մանուկյանը իր հայտարարությունները անելուց իր ձեռքին ունենար մուրճ եւ մուրճը ձեռքին նման հայտարարություններ աներ, բայց անպայման խոսքի ամբողջ կոնտեքստում նաեւ նշեր, որ այդ մուրճը Հայաստանի Հանրապետության անվտանգության վերականգնման, կապիտուլյացիոն փաստաթղթից հրաժարվելու մուրճի սիմվոլն է եւ այդ մուրճը օրինակ պետք է բոլորի գլխներին ջարդվի, ովքեր առնչություն ունեն կապիտուլյացիոն փաստաթղթի հետ։ Ես ձեզ ասեմ շատ հետաքրքիր մի բան, կարող եք նույնիսկ այդ վարժության շրջանակներում տեսնել դատախազության արձագանքը սահմանադրական դատարանում եւ կարծում եմ դրանից հետո հաշվի առնելով, որ դատախազությունը Հայաստանի Հանրապետության որևէ երկակի ստանդարտ չընդունող մարմին է, ես համոզված եմ, որ այդ նույն տրամաբանությունը իրանք կիրառելու են նաեւ Վազգեն Մանուկյանի վերաբերյալ գործին, որովհետեւ իրենք սահմանադրական դատարանում ասում էին, որ եթե անձը քաղաքական գործի չէ, իր հայտարարություններում պետք է ունենա չափազանց մեծ ճկունություն, ընդհուպ մինչև գլուխներին ջարդելը, դա գլուխներին ջարդելը չէ։ Հետևաբար կարծում եմ, որ դատախազությունը նույն վարքագիծն է դրսևորում։ Ես վստահ եմ, դուք էլ եք նույն այդ կարծիքին, որտեղ այս 3 տարիների ընթացքում մենք տեսել ենք դատախազությունը ինչ աստիճան միասնական պրակտիկա է ձևավորել եւ ոչ մի տարբերակում չի դրել քաղաքացիական պայմանագրի հետ առնչություն ունեցող անձանց եւ ընդդիմադիր ուժերի միջեւ։ Իսկ այս կարելի ասել միտքը ամփոփելով ներողություն խնդրեմ, կարծում եմ երևի դուք էլ կհետևեք դատական նիստին, գնանք դատական նիստին։ Շնորհակալություն, պարոն Վարդ։